Լուծենք հետևյալ խնդիրը 5-րդ դասարանի մաթեմատիկայի դասագրքից։ Քանի անգամ է ուղղանկյան մակերեսը մեծ վերագծված եռանկյան մակերեսից։ Առաջին հերթին հիշենք, որ ուղղանկյան հանդիպակաց կողմերը հավասար են, ուղղանկյան անկյունները հավասար են, եւ հիմա տեսնում ենք, որ վերագծված եռանկյան գագաթներից մեկը համարվում է այս ուղղանկյան կողմի միջնակետը։ Այստեղով բաժանենք ուղղանկյունը երկու հավասար ուղղանկյուններին։ Տեսնում ենք, որ այս ուղղանկյունները հավասար են, քանի որ միջնակետն է այս կետը համարվում, եւ բաժանված կողմերը նորից հավասար են, հանդիպակաց կողմերը հավասար են, եւ ուղղանկյան, քանի որ ուղղանկյունները հավասար են, ուղղանկյան անկյունագծերն էլ հավասար են։ Հիմա ուղղանկյունների յուրաքանչյուրը բաժանվել է երկու հավասար եռանկյունների, քանի որ հանդիպակաց կողմերը ուղղանկյան հավասար էին եւ այդ հանդիպակաց կողմերը համարվում են այս ուղղանկյուն եռանկյունների կողմեր, իսկ անկյունագիծը համարվում է նրանց ընդհանուր կողմ երկու ուղղանկյունների մեջ։ Հիմա եթե հավասար պատկերները ունեն հավասար մակերես, ուրեմն մեկի մակերեսը նշանակելով էս, կտեսնենք, որ մյուսների մակերեսն էլ հավասար կլինեն էսի։ Այսինքն տեսնում ենք, որ ուղղանկյունը տրոֆված է 4 հավասար ուղղանկյունների։ Եթե պատկերը տրոֆված է մասերի, ապա նրա մակերեսը հավասար է բոլոր մասերի մակերեսների գումարին։ Ուրեմն ուղղանկյան մակերեսը կլինի 4S։ Մյուս կողմից ունենք, որ ստվերագծված եռանկյան մակերեսը հավասար է 2S-ի ըստ մեր նշանակման։ Հիմա պետք է իմանանք, թե քանի անգամ է ուղղանկյան մակերեսը մեծ ստվերագծված եռանկյան մակերեսից։ Դրա համար 4S-ը ուղղանկյան մակերեսը բաժանենք ստվերագծված եռանկյան մակերեսի վրա, այսինքն 2S-ի վրա։ S-երը կկրճատվեն, 1, 1, 2-ները կկրճատվեն, 2, 1, հավասար է 2-ի։ Այսինքն ուղղանկյան մակերեսը մեծ ստվերագծված եռանկյան մակերեսից 2 անգամ։